Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման բանակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Գերտ Յան Կուպմանը ապրիլի 30-ին կայցելի Հայաստան, քննարկելու երկկողմ և տարածաշրջանային գործակցության առնչվող հարցեր։ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման և Տավուշի մարզում իրականացվող գործընթացի վերաբերյալ վերջին օրերին կեղծ և հասարակությանը մոլորեցնող թեզեր են հնչում։ Հայաստանի արդարադատության նախարարության արձագանքը դրանց առնչությամբ։ ԵՄ-ում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը հերթական հարցազրույցն է տվել այս անգամ Պոլիտիկոյին, որում անդրադարձել է Հայաստան-Արևմուտք հարաբերություններին, զրույցի կարևոր շեշտադրումները։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը երկօրյա պաշտոնական այցով կատարում են, որտեղ քննարկել են քաղաքական ու տնտեսական գործակցության հեռանկարները Հայաստանի ու Կատարի միջև։ Ինչ է գլխավոր դատախազությունը պահանջում բռնական Ձել Քոչարյանից, Գագիկ Խաչատրյանից և մյուսներից, ինչ եղավ Վանեցյանի գաղտնալսման գործը, ինչ վիճակում են հոկտեմբերի 27-ի ահաբեկության և մարտի 1-ի գործերը, այս և այլ հարցերի է անդրադարձել դատախազ Աննա Վարդապետյանը։ Շուտով կվերագործարկվի երիտասարդական կայարանի դիմաց գտնվող կանգառը, որտեղից շաբաթ և կիրակի օրերին ուղևորները անվճար կտեղափոխվեն կենդանաբանական այգի։ Առաջին ավտոբուսը երթուղի դուրս կգա մայիսի 1-ին, կայացել է Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստը։ Փաշինյանը տիկնոջ չալենջավանում ներկա է գտնվել վարչապետի գաված սեղանի թենիսի սիրողական մրցաշարին, որին առաջին անգամ մասնակցել են միայն դպրոցականները։ Հայ մարզիկները 10 մեդալ են նվաճել բրոնզկամարտի և սպորտային մարմնամարզության Եվրոպայի առաջնություններում, օրվա կարևոր մարզական նորությունները։ Այս և այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։